Գալիսա հարուն հազար դրամ։ Իրանք գաղտնի մեքենաներով ստուգանելու են։ Չեն էլ, ասենք երևի ստուգայցը լինելու է, բայց նաև կարող են գաղտնի փակ մեքենաներով սև շուշեքով։ Իրանք տեսնեն համարը, ուրեմն նոր իրենքով տեսուշները։ Մետային կարգով, այո, տեսուշները նայելու են համարը։ Չունես կտրոն։ Իրանք ասում են էլեկտրոնային բան։ 50,000 դրամ մինիմում ստուգան։ Բա մարդիկ էս 2 տարի 3 տարի։ Խնդրում եմ, ուղղակի Արոն Բեգրան, Բաբիր գծերի հարցը գնացեք, մատրացեք։ Ձեզ հարցը ո՞նց Չալաբյանի վրա։ Ուրեմն ես բուծեցի 12000 մի ամիս։ Մի րոպե լրություն, լրություն։ Պատահեց։ Լրություն մի րոպե։ Դուրս եմ եկել քաղաքի, ու չեմ հասցրել այդ 2 օր ընթացքում մուծումը կատարել։ Ժամած խոսք։ Այսինքն մեքենայի վրա ռեկլամները կփակվեն։ Լավ, ես այդ բոլոր հարցերին կպատասխանեմ։ Մինչև այդ ձեր հարցազրույցը ընդ ո՞նց է կոչվում այդ քոսեփական Նոյան Անդերուն եթեր։ Լսի։ Մի անգամ մտել ես այս շենք հարցրել ես այս նույն հարցը։ Լսի։ Դու նաև ՀԿ-ի ղեկավար ես, չէ՞։ Ձեր ՀԿ-ի անունը մի հատ ինձ հիշացու։ Որտե՞ղ անդամ ես։ Որտե՞ղ անդամ ղեկավար։ Ո՞րն է ձերն է։ Ո՞րն է հարորդ ոստիկան։ Հարորդ ոստիկան համագործակցության։ Գիտես թե ես ասում հիշացու, ոնց որ երեք նայեցի նաև Արմենիայի ուրիների դասերի մոտ դու պաստորեն մեր օրինակ ինձ մեր հերոստահանգերություններում մեր կան չեն հրավիրում ելույթի, իշքան քեզ են հրավիրում։ Մի անգամ մտել ես օրինակ այդտեղ հարցը այդ պասվոտ ես ՀԿ-ի ղեկավար, այ այն ինչ հարցը որ նոր ստեղ տվեցի։ Հարցրեցի։ Չես հարցրել։ Ինձ ես հարցրել։ Նախարարին ես միշտ հարցնում։ 25-ին էր հանդիպումը ձեր հետ։ Այստեղ միստերի դա։ Ասում եմ միշտ ինձ ես հարցնում։ Մի անգամ մտածկաս տրանսպորտի կապի նախարարություն այն հարցերը ցուցակով որ քեզ հետաքրել է մտնես հարցնես։ Մի անգամ։ Ուրեմն ես ձեզանից բացի ոչ մեկի չեմ Պահո, այտենց լավ կաշխատեն։ Պաստորեն բոլոր տաքսիստները 15,000 մարդ, բացի ինձանից ոչ մեկին չպիտի ճանաչի։ Հնարավոր է։ Շատ լավ։